Բարև ձեզ, Արարատ Նյուզ.am-ի ուղիղ եթերում կարևոր լուրերն են, տաղավարում աշխատում է Նանե Արզումանյանը։ Հայաստանի Հանրապետության վարչապետ Նիկոլ Փաշինյանը հանդիպել է Իրանի նորընտիր նախագահ Մասուդ Փեզեշկյանի հետ։ Թեհրանում մեկնարկել է Հայաստանի Հանրապետության վարչապետ Նիկոլ Փաշինյանի եւ Իրանի նորընտիր նախագահ Մասուդ Փեզեշկյանի հանդիպումը։ Հայաստան-Թուրքիա սահմանին ընթանում է երկու երկրների ներկայացուցիչների հանդիպումը։ Հայաստան-Թուրքիա սահմանին այս պահին ընթանում է ազգային ժողովի փոխնախագահ Թուրքիայի հետ հարաբերությունների կարգավորման գործընթացում, Հայաստանի հատուկ ներկայացուցիչ Ռուբեն Ռուբինյանի եւ Հայաստանի հետ հարաբերությունների կարգավորման գործընթացում, Թուրքիայի հատուկ ներկայացուցիչ Սերդար Քլչի հանդիպումը։ Սա Հայաստան-Թուրքիա հարաբերությունների կարգավորման գործընթացում երկու երկրների հատուկ ներկայացուցիչների 5-րդ հանդիպումն է։ Ճամփորդելիս չմոռանաք վերցնել առաջին օգնության դեղատուփը, զգուշացնում է առողջապահության նախարարությունը։ Որոշել եք ճամփորդել, չմոռանաք վերցնել առաջին օգնության դեղատուփը։ Դեղեր, որոնք կանոնավոր ընդունում եք, դրանք պետք է լինեն գործարանային փաթեթներով։ Տեղափոխման ժամանակ անհրաժեշտ է պահպանել դեղերի պահման կանոնները։ Վերցրեք ցավազրկողներ եւ ջերմիչեցնողներ, նաեւ ջերմաչափ, հակաբակտերիալ անձեռոցիկներ, տարբեր չափսերի վիրակապեր եւ բժշկական ժապավեններ։ Միջատների խայթոցից, քորից եւ գրգռվածությունից ազատվելու համար նախատեսված միջոցներ, արևապաշտպան քսուկներ, այրվածների վնասվածքների համար նախատեսված քսուկներ։ Պարբերաբար ստուգեք դեղերի եւ պարագաների պիտանության ժամկետ։ Իրանը կարևորում է բարեկամ Հայաստանի հետ քաղաքական, տնտեսական եւ հումանիտար ոլորտներում հարաբերությունների շարունակական զարգացումը։ Թեհրանում տեղի է ունեցել Հայաստանի Հանրապետության վարչապետ Նիկոլ Փաշինյանի եւ Իրանի նորընտիր նախագահ Մասուդ Փեզեշկյանի հանդիպումը։ Հանդիպման Իրանի նախագահը շնորհակալություն է հայտնել վարչապետ Փաշինյանին հրավերն ընդունելու եւ աշխատանքային այցով Իրան ժամանելու համար։ Մասուդ Փեզեշկյանը հավելել է, որ Իրանը կարևորում է բարեկամ Հայաստանի հետ քաղաքական, տնտեսական եւ հումանիտար ոլորտներում հարաբերությունների շարունակական զարգացումը։ Նիկոլ Փաշինյանը շնորհակալություն է հայտնել Մասուդ Փեզեշկյանին ջերմ ընդունելության համար եւ եւս մեկ անգամ շնորհակալ որել նրան Իրանի նախագահ ընտրվելու արդիվ։ Վարչապետն ընդգծել է, որ Իրանի հետ բազմակողմանի համագործակցությունը մեր երկրի համար ունի կարևոր նշանակություն, որը խարսխված է փոխադարձ հարգանքի եւ ըմբռնման վրա։ Եվ վերջում եղանակի մասին։ Երևան քաղաքում հուլիսի 30-ից 3-ը, օգոստոսի 4-ին սպասվում է առանձտեղումների եղանակ, հուլիսի 31-ին, օգոստոսի 1-ից 3-ը երեկոյան ժամերին քաղաքի առանձին հատվածներում հնարավոր է կարճատև անձրև եւ ամպրոպ։ Արարատ Նյուզ.am-ի ուղիղ եթերում կարևոր լուրերն այսքանն էին, հետևեք մեր լրահոսին եւ եղեք տեղեկացված։